Անգլերեն 4-րդ դասարան, դաս 5-բ. More about Bob's family. Ավելին Bob-ի ընտանիքի մասին. Վարժություն 6. Mr. Brown is Bob's father. Պարոն Brown-ը Bob-ի հայրն է. Mrs. Brown is Bob's mother. Mrs. Brown-ը Bob-ի մայրն է. Bob's father is his mother's husband. Bob-ի հայրը նրա մոր ամուսինն է. Bob's mother is his father's wife. Bob-ի մայրը նրա հոր կինն է. Mr. and Mrs. Brown are Bob's parents. Պարոն և տիկին Brown-ները Bob-ի ծնողներն են. Bob is their son. Bob-ը նրանց որդին է. Bob's sister Anne is their daughter. Bob-ի քույր Աննան նրանց դուստրն է. Mr. Brown's brother is Bob's uncle. Պարոն Brown-ի եղբայրը Bob-ի հորեղբայրն է. His wife is Bob's aunt. Նրա կինը Bob-ի հորաքույրն է. Their son is Bob's cousin. Նրանց որդին Bob-ի զարմիկն է. Bob's grandmother and grandfather are his grandparents. Bob-ի պապիկն ու տատիկը նրա մեծ ծնողներն են. Just a rim. This is my father. Սա իմ հայրն է. This is my mother. Սա իմ մայրն է. This is my sister. Սա իմ քույրն է. This is my brother. Սա իմ եղբայրն է. This is my uncle. Սա իմ մոր եղբայրն է. This is my aunt. Սա իմ մորաքույրն է. This is my cousin. Սա իմ զարմիկն է. And this is me. Իսկ սա ես եմ. Remember the new words. Հիշեք նոր բառերը. A husband. Ամուսին. A wife. Կին. A son. Որդի. A daughter. Դուստր. An aunt. Մորաքույր կամ հորաքույր. An uncle. Մոր եղբայր կամ հորեղբայր. A cousin. Զարմիկ. Parents. Ծնողներ. Grandparents. Մեծ ծնողներ կամ տատիկ պապիկ. Վարժություն 7. Split into groups and make a family of each group. Բաժանվեք խմբերի և յուրաքանչյուր խմբում կազմեք ընտանիք. Choose who is who in the family. Ընտրեք թե ընտանիքում ով ով է. Fill in the list of questions and tell the other group about all the members of the family. Կազմեք հարցերի ցանկ և մյուս խմբին պատմեք, թե ձեր ընտանիքի անդամները ովքեր են։ List of questions. Հարցերի ցանկ. Who is he, she, ով է նա? What is his, her name? Ինչ է նրա անունը? How old is he, կամ she, քանի տարեկան է նա? What is he, she, ինչ է նա? Խոսքը մասնագիտության մասին է. Whose father, mother is he, she? Ում հայրը կամ մայրն է նա? According to the list, speak about grandparents, sons and daughters, uncles and aunts and cousins. Համաձայն հարցերի ցուցակի խոսեք մեծ ծնողների, տատիկ-պապիկների, որդիների, դուստրերի, մորեղբայրների, հորաքույրների և զարմիկների մասին։ Բաժություն 8. Use the list above and tell your friends about your family. Օգտագործելով վերևում տրված հարցերի ցանկը, պատմեք ձեր ընկերներին ձեր ընտանիքի մասին։ Speak about your parents, grandparents, brothers, sisters, uncles, aunts and cousins. Խոսեք ձեր ծնողների, մեծ ծնողների, եղբայրների, քույրերի, քեռիների, մորաքույրների և զարմիկների մասին։ Don't forget to say whose daughter's son and they are. Մի մոռացեք ասել, թե նրանք ում որդին կամ աղջիկն են։